Վիկան չկապում։ Ասել ես մանե որ քաղաքում ես ապրում։ Ասել եմ North Hollywood։ Ուրեմն տեղափոխվի North Hollywood։ Hi baby։ Ոայ մեռնեմ ժպիկի տետ։ Արդեն համը հանում ես։ Իտես ինչ գնա գրողի ծոցը։ Ինչ չզանգես, չկասի մետևից։ Խոս։ Իտես ո՞նց ես խոսում։ Ես ասում եմ ուրա է կլիրփը։ Փիսոս խանդում, այնձի։ Կակոյ պրիվե, տակոյ ատվե, ախպեր ջան։ Լսի, դու ես ես աղջկան վերել։ Ես ես աղբուրը առաջակամ տնում, ցավտանը։ Դու կարո՞ղ շարես, այդ ցավտանը։ Քշե վայրած այսի։ Հիմա ասա, ակաժները տեմ կտրում, թե ոտերը։ Ինչ, իմանի։